Dan nu is ik met de rotaan die acht tot wat iets aan. Maar je gaat kan recorderen samen. Christus kan er voor de bank. Alle transmaten kan ze daar niet doen. Hij doet iets aan. Kali is bij de hamer met zijn bij als nacht iets schat kan er voor de. Maar het ampai man. Kom sterk zijn. Je was gaat denken transmaten is een dicht misschien die hebben kali er kali. Baar ik daar wel een beetje. Dat wordt de. Je wordt pakken kan is niet. Սունասիրման արդյունքում պարզվել է, որ օդի ախտոտվածությունից մահացությունը շատ ավելի բարձր է, քան նույնիսկ ծխելուց։ Այսինքն այս եզրակացությունը պետք է մեզ հիմք տա, որպեսզի մենք Երևան քաղաքի ախտոտվածության այս մակարդակը մթնոլորտային ախտոտվածության կարողանանք առաջկա հիմք տալու գրանցված չափելի արդյունքներ ունենանք դրական իմաստով։ Եվ հետև մենք պատրաստ ենք ձեր հետ համատեղ քննարկելու գտնել հնարավորություններ միջազգային փորձ ուսումնասիրելու։ Եվ ասեմ, որ Երևան քաղաքում 70% ավելի ախտոտվածության մեքենաների արտանետումներն են։ Դրա համար իմ գործընկերոջ հարցը շատ կարևոր է կատալիզատորների հետ կապված։ Միգուցե մենք օրենք ընդունենք, որ առանց կատալիզատորների ներդրում արգելվի։ Մեկ, երկրորդը մեքենաների տես այդ ուրիշ դիրա։ Կարողանա կախել ներդրումը, ներդրում կախել։ Եվ պատասխանատվություն սահմանել առանց կատալիզատորի մեքենա վարելու համար պատասխանատվություն կրի մարդը, որպեսզի դրանով իսկ մենք նվազեցնենք, պատկերացրեք 70%-ի մասին է խոսքը։ Այս առաջարկները խնդրում եմ ձեր մոտ նշեք, հանձնաժողովի նիստերի ընթացքում պարոն Վարդանյանին խնդրենք լսումներ կազմակերպենք, հասկանանք ինչպես կարող ենք խնդիրը լուծել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խնդրեմ պարոն Մկրտչյան։